Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է։ Խոսափողի մոտն են Աթիրա Իսրաֆիլը եւ Սաբինա Բայրամը։ Երբ ամբողջ հասարակությունը միավորվում է մեկ նպատակի շուրջ, այն ունակ է մեծ նվաճումների։ Ոչ մի ուժ չի կարող դիմադրել ժողովրդին։ Սա հենց մեր ժողովրդի մեծությունն է։ Այս մասին ասել է նախագահ Իլհամ Ալիևը Աղդամի Մուղամի կենտրոնի բացման արարողության ժամանակ իր ելույթում։ Մենք հստակ հասկացանք եւ տեսանք, թե ինչպիսի ուժեր են աջակցում Հայաստանին, ինչ ուժեր են կանգնած նրա ետեւում եւ ինչ ուժերի հետ մենք կարող ենք ընդհարվել եւ ընդհարվեցինք, բայց դա մեզ չկանգնեցրեց։ Մենք արդեն ապրել ենք «Կմեռնենք, բայց չենք շեղվի մեր ճանապարհից» կարգախոսով եւ 44-օրյա հայրենական պատերազմը պրոֆեսիոնալիզմի, հերոսության եւ ազգային ոգու տարեգրությունն է, հավելել է պետության ղեկավարը։ Բահրեյնի թագավորություն պաշտոնական այցի շրջանակներում Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է Բահրեյնի թագաժառանգ եւ վարչապետ Սալման բին Համադ բին Իսա Ալ Խալիֆայի հետ։ Հանդիպման ընթացքում կողմերը համապարփակ քննարկում են անցկացրել Ադրբեջանի եւ Բահրեյնի միջեւ երկկողմ եւ բազմակողմ համագործակցության ներկա վիճակի եւ հեռանկարների շուրջ, ասվում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրության մեջ։ 2025 թվականի մայիսի 11-ին հեռախոսազրույց է տեղի ունեցել Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների արտաքին գործերի նախարար Աբդուլլահ բին Զայեդ Ալ Նահայանի միջև։ Հեռախոսազրույցի ընթացքում կողմերը քննարկել են երկու երկրների միջև ռազմավարական գործընկերության շրջանակներում իրականացվող միջոցները, երկկողմ եւ բազմակողմ ձևաչափերով համագործակցության հեռանկարները, ինչպես նաեւ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության հարցեր։ Նախարարները քննարկել են քաղաքական, տնտեսական, առևտրի, էներգետիկայի, զբոսաշրջության եւ այլ ոլորտներում համագործակցության զարգացման հեռանկարները։ Կողմերը նաև գոհունակություն են հայտնել միջազգային հարթակներում համագործակցության եւ փոխադարձ աջակցության մակարդակից։ Հեռախոսազրույցի ընթացքում մտքերի փոխանակում է տեղի ունեցել նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող երկկողմ եւ տարածաշրջանային բնույթի այլ հարցերի շուրջ։ Թուրքիան պատրաստ է անել ամեն ինչ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Այս մասին CNN Թուրքիին տված հարցազրույցում հայտարարել է Թուրքիայի նախագահի արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով գլխավոր խորհրդական Աքիֆ Չաղաթայ Քլըչը։ Նրա խոսքով վերջնական որոշումը կկայացնեն Ադրբեջանն ու Հայաստանը։ Քլըչը նաև ընդգծել է, որ Թուրքիան Հայաստանի հետ հարաբերությունները դիտարկում է տարածաշրջանի կայուն ապագայի տեսանկյունից։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը կայցելի Ադրբեջան։ Այս մասին հայտնել է TRT Haber-ը։ Հաղորդվել է, որ նախարարը Բաքու կմեկնի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ղեկավարությամբ այսօր կայանալիք նախարարների կաբինետի նիստից հետո։ Նշվել է, որ այցի ընթացքում նա մի շարք հանդիպումներ կանցկացնի Ադրբեջանի պաշտոնատար անձանց հետ։ Թուրք եւ ադրբեջանցի զինծառայողները համատեղ զորավարժություններ են անցկացրել Նախճիվանում։ Այս տեղեկատվությունը տարածել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը X սոցիալական ցանցի իր էջում։ Տեղեկատվության համաձայն, թուրքական բանակի 9-րդ կոմանդոսի բրիգադի հրամանատարությունը եւ Նախճիվանի Ինքնավար Հանրապետության առանձին համազորային բանակի ստորաբաժանումները կոմանդոսի համատեղ զորավարժություններ են անցկացրել։ Խոջալուի շրջանում շահագործման են հանձնվել 3200 կիլովատ հզորությամբ Խոջալու ենթակայանը եւ թվային կառավարման կենտրոնը։ Այս օբյեկտները նախատեսված են շրջանում կառուցված նոր բնակելի համալիրների, ինչպես նաև գյուղատնտեսական, զբոսաշրջային եւ տարբեր սոցիալ-տնտեսական օբյեկտների հուսալի, կայուն եւ անխափան էլեկտրամատակարարման համար։ Ինչպես հայտնել է Ազերիշիգպուբ-ի էլեկտրամատակարարման եւ վաճառքի Ղարաբաղի տարածաշրջանային վարչության գլխավոր ինժեներ Մուբարիզ Զարբալիևը, ենթակայանի էլեկտրամատակարարումն ապահովելու համար Խանքենդի 1 եւ Ասկերան 2 կայաններից էլեկտրոհաղորդման գծեր են անցկացվել։ Սա հնարավորություն կտա ձևավորել օղակաձև էլեկտրոմատակարարման համակարգ Աղդամ, Ասկերան, Խոջալու եւ Խանքենդի քաղաքների միջև։ 2020 թվականի նոյեմբերի 8-ին ադրբեջանական մշակույթի օրրան համարվող Շուշա քաղաքի օկուպացիայից ազատագրումից հետո այստեղ սկսվեցին լայնածավալ շինարարական աշխատանքներ։ Այսօր քաղաքը վերականգնվում է, պահպանելով իր պատմական տեսքն ու մշակութային ժառանգությունը և կրկին ընդունում է իր բնակիչներին։ Մինչ օրս Շուշա է վերադարձել 376 ընտանիք, ընդհանուր առմամբ ավելի քան 1409 նախկին հարկադիր վերաբնակ։ Ինչպես հայտնել է Շուշայի շրջանում Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցչության աշխատակից Իսմայիլ Իսմայիլովը, մայիսի 9-ին նախագահ Իլհամ Ալիևի և առաջին տիկին Մեհրիբան Ալիևայի մասնակցությամբ դրվել է չորրորդ բնակելի համալիրի հիմքը, որի շրջանակներում նախատեսվում է կառուցել 16 բնակելի շենք։ Համալիրի ընդհանուր մակերեսը կազմում է 6.2 հեկտար։ Շենքերը կազմված կլինեն 1, 2, 3, 4 և 5 սենյականոց բնակարաններից։ Ընդհանուր առմամբ, բնակելի համալիրում նախատեսվում է կառուցել 274 բնակարան։ Բնակելի համալիրի տարածքում կստեղծվեն անհրաժեշտ սոցիալական ենթակառուցվածքներ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց տեղումների եղանակ, քամին հարավ-արևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 15-18, ցերեկը 25-29 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային և նախալեռնային շրջաններում թույլ անձրև կտեղա։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 14-19 աստիճան, ցերեկը 26-31 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 7-12 աստիճան, ցերեկը 17-22 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալուում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 3-20, Աղդամում, Ֆիզուլիում 8-24, Ջեբրայիլում, Զանգիլանում, Գուբաթլիում 11-24, Լաչինում և Քելբաջարում 11-21 աստիճան տաքություն։ 102.7 FM։